անցել է մեկ դար, բայց հայի սրտից չի մարել կարոտը, ցավը պահանջը։ Պահանջ իր արդար դատի պապական ներգրի ու հողերի հետ բերելն է։ Կիսատ է հայի հոգու խաղությունը։ Գալու է մի օր, երբ եռագույնը պիտի ծածանվի արևմտյան Հայաստանում, քանզի հայը կուռ է ու միասնական։ Երկի պրեմիերա, անավարտ հարց, հեղինակ աղավ Նինի Կողոցյան, պարակցում է տրիո դանս պարային համույթը, երգում է ժողովրդական, հայրենասիրական երգերի հրաշք մեկնաբան, սիրված երգիչ, երիտասարդ տարիքում, բայց արդեն ձեր բուրըն ծափողջյուների ներքո Մասիս Հունանյան։ Բարի երեկո, ինչպես է տրամադրությունը։ Մերսի շատ, ես ուզում եմ դալիճի ստատին շնորհավորեմ։
Դատիճան, քեզ առողջություն։ Եվ ուզում եմ ասել, որ քանի Հայաստանը կա, քանի հայ հողը կա, տատիկի երկերն ու տատիկը հավերժ պետք է ապրեն։ Ցանկանանք մեր տատիկին, մեր Հակոբին առողջություն, որ կարողանան այնքան ստեղծագործել, որ մինչև հասնենք այն մուրճ սասունը, որ մուրճ սասունին, որ մեր տատիկն է երազում։ Մենք բարձր ծափարենք մեզ և մեր տատիկին համար։ Շնորհակալ եմ։ Սիրելի բարեկամներ, ուզում եմ շատ ավելի բուրըն ծափահարեք այս երեք հրաշք քույրերին, տրիո դանս, երեք երյակ հրաշք քույրերին, հայուհի, գեղեցկուհի, որոնք իրենց երգերով ազգային պահում ու պահպանում ենք, պարային կատարումներով շենացնում եք, մեծարում և ազգապահպանության գործում ունեք ձեր ներդրումը։ Ես ուզում եմ սիրով խոսքը տալ քեզ, Արմինե ջան, խնդրեմ քո շնորհավորանքը։ Ողջույն սիրելի հանդիսատես, առանձնահատուկ ողջունում եմ այսօրվա մեր հոբելյարին, տիկին աղավնին, շնորհավորում եմ տիկին աղավնի ջան ձեզ, ցանկանալով ամենակարևորը առողջություն, ուժ ու կարողություն, և իհարկե ստեղծագործական բազում հաջողություններ ձեզ, և իհարկե տրիո դանս ղեկավարի կողմից, երեքիս կողմից, իհարկե պարողների կողմից նաև, գեղեցիկ ծաղիկները սիրտանց ձեզ ենք ցանկանում։ Շնորհավոր։ Եկեք շատ ավելի բուրըն ծափահարենք, քան ձեզ գիտեք, ես շատ եմ սիրում ծափողություններ։ Շնորհակալություն ձեզ։